բոլոր հասկացողներիս համար, եւ նաեւ չհասկացողների համար, որտեղ յենթագիտակցության մեջ է վարտանանքը, մենք բոլորս ենք։ Վարտանանքը այն բացառիկ իրողությունն է այս պատմության մեջ, որտեղ իրապես մեզ համար դառնում է օրինակ տեսնելու ոգին, հայի ոգին, տեսնելու այն սերը, նվիրումը հանդեպ հայրենիքը եւ եկեղեցին, որտեղ մարդը կարող է պատրաստ լինել իր արյունը տալ իր եղբայրների, իր երկրի, իր եկեղեցու համար։ Սա բացառիկ օրինակ է։ Ցավոք սրտի պատմության ընթացքում պատերազմների մեջ եղել են մարդիկ, անհատներ, ովքեր այդ պատրաստակամությունը միշտ ունեցել են հայ տղաների մեջ, նույնիսկ վերջին օրերին։ Բայց միևնույնն է, վարտանանքը մեզ համար մնում է այն հիմնակարը, այն հիմնակար օրինակը, որով հայ ժողովրդի յուրաքանչյուր զինվոր ունի այդ սրտի մեջ այդ պատրաստակամությունը կրվելու հանուն իր հայրենիքի, հանուն իր եկեղեցու։ Եվ այսօր պաստորեն վարտանանց մեր սիրելի սրբերի տոնակատարության օրն է, եւ նաեւ ուրեմն բոլոր զինվորների օրն է, ինչու՞ չէ, որովհետեւ ոչ միայն վարտաններն են այսօր տոնում իրենց անվանակոչության օրը, այլ նաեւ արտակները, կարեգինները, հա, այսինքն բոլորը, մարդիկ, ովքեր կրում էին այդ անունները, այսօր իրենց նաեւ տոնելի օրն է։ Բայց բացի նրանից, որ մարդ կա անունը առնակ է եւ զինվորների մեջ անվանակոչությունների մեջ չի մտնում, ես իմ օրն եմ տոնում այսօր, որովհետև մենք էլ զինվորներ ենք մեր եկեղեցու համար, հետեապար այսօր նաև բոլոր զինվորների օրն է, այն ոգեկոչման օրն է, որով յուրաքանչյուր մարդ պիտի պատրաստ լինի լցվելու այդ սուրբ հոգու ջերմությամբ եւ կամքով, որպեսզի կարողանա առաջ ընթանալ։ Վարտանանց պատմությունը մենք բոլորս գիտենք, այսինքն ամոթ է, որ որևիցե մեկը դերևս դպրոցական տարիներից չիմանա ավարայրի ճակատամարտի մասին եւ վարտանանց եւ 1036 այդ նահատակ զինվորների պատմությունը։ Հետեապար ավելորդ է, որ մենք հիմա նորից վկայաբանությունը խոսենք իրենց։ Ես ուզում եմ այսօրվա Սողոմոնի իմաստության գրքի ընթերցումից մի հատված կարդալ, եւ շատ լավն է, ասում է. «Բայց արդարների հոգիներն Աստծո ձեռքին են, եւ մահը չի մոտենալու նրանց. Անսկանների աչքին թված, թե նրանք մեռան, եւ նրանց ելքն այս աշխարից համարվեց տանջանք, իսկ նրանց հեռանալը մեզնից կործանում, բայց նրանք գտնվում են խաղաղության մեջ, ու թեպետ եւ մարդկանց թվում է, թե նրանք տանջվեցին, բայց նրանք անմահության հաստատ հույս ունեն, ինչպես եւ նրանք, որոնք չխուսափեցին սակավ ինչ տարապանքից, պիտի բարիքներ գտնեն, քանի որ Աստված փորձեց նրանց եւ նրանց էլ արժանի կտավ իրեն»։ Ինչ լավն է։ Այսինքն անմիտների համար, ամբարտավանների համար այս մարդկանց մահը, արդարների մահը, կորուստ է, կործանում են, բայց հույս ունեցող մարդկանց համար, հավատքով մարդկանց համար դա հրկություն է, որովհետև Աստված ընտրեց իրենց եւ ուզեց, որ իր հետ լինի։ Այսպես են, երբեմն լսում ենք կարծիքներ, որտեղ ասում են, թե ինչ է բարոյական հաղթանակ, բարոյական հաղթանակ, անդադ ասում են վարտանանց այդ մեր նահատակների համար։ Այո, բարոյական հաղթանակ, եւ ոչ միայն բարոյական, այլ նաեւ ոգևոր հաղթանակ, որովհետեւ միշտ չէ, որ մարմնավոր հաղթանակը կարող է ճիշտ արդյունքի բերել։ Միշտ չէ, որ այդ արդյունքը կունենանք։ Հիմա ճիշտ հասկանալ, Աստված երկրի վրա պատերազմներ չի ուզում, որևէ պատերազմ Աստված չի ուզում երկրի վրա։ Մենք մեր վարքով, մեր ընթացքով, մեր հայացքներով առաջացնում ենք պատերազմներ։ Եթե նույնիսկ հին կտակարանի մեջ ինչ-որ մի տեղ Աստված հրամայում է Հեսուին, ասելով, որ պատերազմի այսինչ երկրի դեմ, այդ երկիրը ինքն է իր վարկագծով հասցրել խնդիրը դրան։ Ուրեմն հայ ժողովուրդը երբեք պատերազմ չի ուզել, որովհետև մենք Աստծո ժողովուրդ ենք, Աստծո ընդրյալ ժողովուրդ ենք։ Եվ եթե մենք հասել ենք ինչ-որ մի կետի, որտեղ պիտի պատերազմենք, դա մեր հակառակորդ երկիրն է մեզ հասցրել այդ իրավիճակին։ Ինչպես որ այս պարագային Պարսկաստանը հասցրեց մեզ, որպեսզի մենք այդ պատերազմին դուրս գանք։ Եվ նաև մեր օրերում մեր հակառակորդ երկիրը մեզ հասցնում է այն կարգավիճակի, որ մենք սկսենք պատերազմել։ Հա՞, մենք միշտ պատրաստ ենք պաշտպանելու մեր հայրենիքը, մեր երկիրը, մեր հողը։ Հետևաբար Աստված պատերազմներ չի սիրում եւ չի ուզում։ Դա մարդկային տգարության, մարդկային փափակների, երկրային փափակների եւ ապրումների հետևանք է։ Ուրեմն Աստված երբեմն այդ մարդկային տգարությունը եւ սխալը օգտագործում է, որպեսզի մարդիկ շահի դրանցից, մարդ շահի դրանցից,
եւ շահի մի ամբողջ ազգ այս պարագային։ Ուրեմն Տերը օգտագործեց Պարսկաստանի այդ ճնշումը Հայաստանի վրա, որով ցանկանում էին մեզ են դարձնել կրապաշտ, հա, եւ վարդաններ տվեց, վարդանանց խումբը տվեց, որպեսզի ոչ միայն հոգեվոր մագարտակը բարձրացնեն հայ ժողովրդի դիմագրավելու, պայքարելու, պաշտպանելու իրենցը, այլ նաև իրենք դառնան օրինակ, որովհետև գիտեր, որ պիտի անցնեն, հա, 1600 տարի եւ ավելին, եւ մի օր արցախյան, հա, մեր խնդրի շուրջ պիտի նորից պետք լիներ վարտաններ ունենալ։ Ուրեմն սիրելիներ, այստեղ է տիրոջ խորագիտությունը, որ պահի մեր ոգին, մեր հոգևոր ոգին արթուն նրանց օրինակով։ Հետեւաբար այս արթարները, ինչպես ասում է Սողոմոն իմաստունը, չեն կորել, այլ դարձել են օրինակ իրենց հույսով, իրենց հավատքով, մեզ համար դարձել են օրինակ, եւ իրենք էլ Աստծո այլևս ներկայության վայելքի մեջ են, որովհետեւ արթարները կանչվում են տիրոջ կողմից հավիտենության փառքը ճաշակելու, բայց այստեղ հարավոր մի գործ կատարելուց հետո։ Ուրեմն վարդանանք այն արթարներն էին, ովքեր երկրի վրա հարավոր իրենց առաքելությունը կատարելով, այդ առաքելության ընդմեջ կանչվեցին դեպի Աստված եւ դարձան օրինակ շատ երիս համար։ Այսօր նաեւ ոչ միայն այս գաղափարն է վարդանանց օրինակը վերցնելու, այլ նաեւ այսօր շատ գեղեցիկ ձևով այն խորհուրդը կա տոնի այս տոնակատարության մեջ, որ յուրաքանչյուր հայ տղամարդ պետք է հասկանա, որ նա այս կյանքում ինժեներ է, բանվոր է, ոսկերիչ է, ոգևորական է, բժիշկ է, չգիտեմ, տարատեսակ մասնագիտություններ ինչ որ կա, բայց թիվ մեկ պայմանը նա Աստծո զինվորն է, քրիստոնյա հայ տղամարդը Աստծո զինվորն է։ Եվ ինչպես որ Վարդան Մամիկոնյանը իր կոչը տվեց եւ ամբողջ մի խումբ հավաքվեց, չէ, որի մեջ նաեւ Փափկասում Տիգնայք մտան, իրենց համարելով պարտավորանք, պարտադիր պայման պայքարելու եւ կռվելու իրենց երկրի համար, այդպես էլ բազմաթիվ տղամարդիկ հավաքվեցին, որովհետեւ այդ գիտակցությունը ունեն, որ իրենք զինվոր են, իրենք զինվոր են իրենց հայրենիքի համար, իրենց ծնողների համար, իրենց ծավակների համար, իրենք զինվոր են իրենց եկեղեցու համար։ Զինվորյալ է կոչվում հայ առաքելական եկեղեցին, եւ առասարակ եկեղեցու մեջ ապրող մարդիկ բոլոր ուղափար եկեղեցին են, մենք զինվորյալ եկեղեցի ենք, միշտ արթուն եւ պատրաստ կռվելու, պատերազմելու, չարի տարատեսակ փորձությունների դեմ եւ որոգայթների դեմ։ Եվ վարտանանք այդ արթությունն են մեզ տալիս, մանավանդ տղամարդկանց, արթուն լինել, պատրաստ լինել մշտապես զինվորագրվելու տիրոջ բանակի, որտեղ պետք է իրապես պայքարել ոչ թե հայը հայի դեմ, այլ հայը ագարագորտի դեմ, ով ցանկություն ունի սրբապղծելու, ոդնահարելու, ոդնատակ տալու մեր արժեքները։ Ուրեմն սիրելիներ, այսօր այդ գիտակցությունը խիստ անհրաժեշտ է իմ կարծիքով, լինել զինվոր, զինվոր սեփական անձը կրթելու, դաստիարակելու համար, զինվոր սեփական անձի մեջ այդ մշակույթը, այդ արժեքը, այդ հավատքը անսասան պահելու համար, եւ զինվոր, որ այնպես անեն, որ իրենից հետո եկող զավակն էլ պատրաստ լինի այդ արժեքները ապրելու եւ ապրեցնելու իր սերունդների մեջ։ Վարդան Մամիկոնյանենք դարձան այդ կորիզը, ովքեր մեզ ցույց տվեցին զինվոր լինելու գլխավոր նպատակը՝ ապրել, ապրեցնել, պահել եւ փոխանցել սերունդներին այն ամենը, ինչ որ Տերը կամեցել է, որ հայ ժողովուրդը ունենա։ Դրա համար այդ արթարները կանչվեցին տիրոջ հավիտենական փառքի մեջ վայելելու։ Մնում ենք միայն մենք տիրոջ ժողովրդության մի օր Տերն էր բոլորին, հայ ժողովրդին արժանացնի իր հավիտենական փառքից, Հայաստանը վերցնի եւ տնի այնտեղ։ Շնորհավորում ենք բոլոր վարդաններին, բոլոր արտակներին, նաեւ մեր Վեհապար Հայրապետին, որովհետեւ այսօր նաեւ Վեհապար Հայրապետի անվանակոչության օրն է, ով Աստված ուշ կարողություն տա իրեն, արևշատություն կենաց, առողջություն, որպեսզի իսկապես Հովական այդ գավազանը միշտ ամուր լինի ձեռքին, հաստատուն լինի եւ մեզ էլ առաջնորդի դեպի տիրոջ հավիտենական նավահանգիստ։ Ամեն։ Աստված օրհնի։